Galisa. Çek uşana. Darçın avateye. Ha. Մտածում եմ կարող ասխալ եք անում։ Դե այն որ մարի ինչ եք ասում ճիշտը մոր մասին։ Աստված։ Հա գիտեմ, հազար անգամ խոսել ենք, հազար անգամ ասել եք։ Բայց միևնույն է, երեխո համար մորից քաղցր բան չկա։ Ու կապ չունի որ։ Խնդրում եմ, Սեդա, խնդրում եմ։ Գիտեմ, ձեզ համար էլ ա ցավոտ, Գարեգին։ Ինձ էլ կներեք, հա։ Երևի քիթս ինձ չվերաբերող գործերի մեջ եմ մտցնում։ Լավ էլի, Սեդա։ Իզուր ես այդպես մտածում։ Դու մեր տան հենց այնպես պարզապես աշխատողը չես։ Մենք էլ քեզ այդպես չենք վերաբերում։ Գիտեմ, ինձ սիրում եք։ Ես էլ ձեզ եմ շատ սիրում։ Ախր ձեզնից ու Մարիից բացի ես ոչ ոք չունեմ։ Լավ, Սեդա, ես կմտածեմ։ Հա էլի, խնդրում եմ, մտածեք, ասելուց ճիշտ բան չկա։ Ես գնամ խոհանոց, գալու լինի իմաց տվեք, ճաշը տաքացնեմ։ Լավ։